ասեմ, որ այսօր ուղղակի պետք է վստահել մեր զինվորին, հասկանալ իր պոտենցիալը ու վստահում եմ այնքանով, որ գիտեմ, որ մեր զինվորն ուժեղ է, ի տարբերություն ազերի զինվորի, մեկին 10 ախրում, եթե ոչ մեկին 15 կամ 20, դրա համար ուղղակի կոչ կանեմ, որ պանիկա չլինի, թող չհետևեն Facebook-յան կամ որևէ ինտերնետային ցանցերի, բացի հիմնական, հա, ՊՆ-ի էջերից, որ հասկանանք ինչա կատարվում ու նժդեհ մի բաներ ասում, չի կարելի մարել այն, որ նեությամբ անմարելի է հայկական ոգին, իսկ մեր զինվորներից յուրաքանչյուրը օժտված է այդ ոգով։ Իսկ դուք ինչ նպատակով եք եկել, ուղղակի օգնելու, տեղեկություններ ստանալու։ Ճիշտ ասած, հավաքներ կան առաջին անհրաժեշտության պարագաների ուղարկվելու, թեկուզ քույրերի նախապատրաստման կարմիր խաչի կողմից։ Դրա համար ուզում էի հասկանալ կոնկրետ իմ դեպքում, ասենք ինչով կարող եմ օգնել, թեկուզ ծնողները ինչի կարիք ունեն, կացարանի, առաջին անհրաժեշտության պարագաների, սնունդի, որ հասկանանք ինչով կարող ենք օգնել, ինչ հավաքենք ու ոնց տեսակավորենք, որ հետո կարողանան դրվի ծնողներին ու զինվորներին։